Հատուկ դասարան հեռուստասերիալի առաջին եթերաշրջանն ավարտվեց։ Հեռուստասերիալը ցուցադրման օրվանից դարձել էր հեռուստադիտողների ամենասիրված նախագծերից մեկը։ Առաջին եթերաշրջանն ունեցավ 100 սերիա։ Ինչպես նշել էր սցենարիստը, այդ մասին դեռ վաղուց էր որոշվել։ Հեռուստասերիալն այնքան հաջողված է, որ իշ նորհիվ դրա և հեռուստադիտողների այսքան շատ խնդրանքներին որոշվել է նկարահանել երկրորդ եթերաշրջանը։ Այսօր ցուցադրվեց վերջին սերիան, ինչը մեծ քննարկումների ու արձագանքների է արժանացել։ Վերջապես որևէ մեկը ասաց Մարկոսյանին, որ Կարապետյանն անտարբեր չէ Դավիթի նկատմամբ, իսկ ամենատխուր տեսարաններից մեկը այն էր, երբ Գարիկը լսեց ողջ ճշմարտությունը. Դավիթին ծեծի ենթարկեցին, արդյոք այսքանից հետո կկարողանա Դավիթը ներել իր հին աշակերտին։ Նանեն վերջապես քայլեց, և այդ ամենը այնքան գեղեցիկ էր ներկայացված, որ շատերը չեն կարողացել դիտել առանց արցունքների։ Շատերը կարծում էին, որ առաջին եթերաշրջանը կավարտվի այն պահին, երբ կձերբակալեն Սաշին, սակայն ոչ, հեռուստասերիալի վերջին կադրերում Գարիկին շտապօգնության մեքենայով տեղափոխում էին։ Հեռուստադիտողներից մի մասը կարծում է, որ Գարիկը չի մահացել և կհաջողվի նրան փրկել։ Կերպարը թեև սկզբում սխալ քայլ էր կատարել, բայց սղճացել էր, նրան չէին կարողանում ներել մյուսները, և հենց նրանց պատճառով անդադար ծաղրի ենթարկվելուց հետո նա ինքնասպանության փորձ կատարեց։ Եղան և տխուր, և ուրախ պահեր, մնացին շատ հարցականներ, ինչպես խոստացել էր հեռուստասերիալի սցենարիստը։ Սաշին կձերբակալեն թե ոչ, Գարիկն իրոք մահացավ, թե այնուամենայնիվ նա ողջ կմնա։ Ինչպես կշարունակվեն Աբելի և Վիկայի հարաբերությունները, ինչ կլինի Դավիթի հետ, այս և այլ հարցերի պատասխաններ մեզ սպասվում են երկրորդ եթերաշրջանում։ Բաժանորդագրվեք, որպեսզի տեղեկանաք, թե երբ կցուցադրվի երկրորդ եթերաշրջանը, և գրեք ձեր կարծիքը ավարտի վերաբերյալ, արդյոք ձեզ դուր եկավ վերջաբանը թե ոչ, եթե ոչ, ինչպիսի ավարտ կուզեիք տեսնել հենց դուք։ Սա էս վատ մարդիկ են, ամենալավ մարդն է Սթաֆի, էս մեր պարոն ռեժիսորներով գնաց, և էս հրաշքները, հետո էս հրաշքները, ես հասկա բոլոր հրաշք են, իրականում վատ մարդ չկա մեր մեջ։ Մութն ընկել է ուշը արդեն, աչոքներն են ձերբակվում, Եվ գիշ կնացի։ Այնով է եկել Ջիգի, պրիվետ ախպերս, ո՞նց ես, արձակուրդում ես, ո՞նց հանստում, ապում Երան, Արձայով կեչուպները սկսեց առնել Էվելինան, ձեր քրեք տան ժամանակ կեչուպներ, այդ ինքնա, միշտ որ լսում եք ինքնա, Եկավ օրվա պանիկյորը, Պանիկյորը? Պանիկյորը, չէ, Հովանես, դե իհարկե գարեջուրը Գյումրի, էդ, ժան, լավ ենք, հով, ինչպես արդեն բոլորդ հասկացել եք, մենք էսօր քեֆի ենք Հատուկ դասարանում, և էստեղ խառնաշփոթ իրավիճակ, որ անորմալ բաներ են կատարվում, մեր սթորիներին հաստատ հետաքրքիր օր լինելու, որովհետև հավաքված են մի տեղում ահավոր անտանելի մարդիկ։ Ուայ, ես նորմալ չի, ինչ ես ասում, ինչ ես ասում, Հայք, կմեռնեմ, մի արեք, հր ես ինչա, հր, չաղա